2022 թվականը մշակույթի ծառայությունն ամփոփեց դրական արդյունքներով, իրականացվեց այն, ինչ նախատեսված էր պլանով։ Յուրաքանչյուր ծրագիր պսակվեց հաջողությամբ։ 2023 թվականի համար մշակույթի ծառայության աշխատակազմը փորձեց պահպանել ավանդականը, դրան ավելացնելով նորը և հետաքրքիրը։ Թվականի ամբողջ աշխատանքը մենք ամփոփել ենք դերևս անցյալ տարում, արդեն անցյալ տարի էր, և ամփոփելով և զգալով, որ մենք կատարել ենք այն ամեն ինչ, որ մենք ծրագրել ենք և այն ինչ ունեինք, և այդ բոլորի հիմքի վրա մենք կարծեցինք այս տարվա մեր ծրագիրը։ Իհարկե մենք հասցրեցինք նաև բյուջետը, այն որ ինչ կարողանանք մենք անել, և այն որ մենք այս տարի մենք ունենք ավելի մեծ ծրագիր, քան ունեինք անցյալ տարի, դա արդեն բնական է, քանի որ յուրաքանչյուր տարի ինչ-որ բան նորություններ լինում, ինչ-որ բաներ զարգանում է, պահանջներ արդեն զարգանում է բնակչության, և մենք իհարկե բացի դրանից ունենք և նաև այն ծրագիրը, որ ամեն տարի ավելանում է 6-7% ունեցած բյուջետին, և մենք ավելի արդեն լայն կարող ենք մեր շրջանացյան մեջ մտցնել նոր միջոցառումներ, և կարևորը այն է, որ այն ինչ ունեինք, բոլորը կատարենք, ոչ միայն մեր բաժիններով, ասենք երիտասարդական գծով, մշակույթի, կրթության, սպորտի, գենդրային հարցերով, այլև մեր վերահսկվող իրավաբանական անձերը, և գրադարանները, և թանգարանները, և մարզադպրոցը, և երաշտական դպրոցը, մանկապարտեզները, լրիվ կատարեն այն ամենը, ինչ դրված էր նրանց առջև կատարվելու 22 թվականին։ 23 թվականի մենք կշարունակենք այն ավանդական բոլոր միջոցառումները, ինչ ունեինք մենք և մեծածավալ, և փոքրածավալ, և բացի դրանից ավելանում էր ևս մեկ ավանդական ծրագիր, որը կդառնա ավանդական, քանի որ 2021 այս տարի կլրանա մեր քաղաքի հիմնադրման, այսինքն հաստատման 40-ամյակը, մենք ունենք քաղաքի տոնը մեծ շուկով կատարվելու և բյուջետով ունենք արդեն ծավալուն գումար այն անցկացնելու, մենք այժմ ծրագրում ենք, թե ինչպես կարելի անցկացնել, որ ավելի հետաքրքիր լինի և ավելի մաչելի լինի մեր բնակչությանը, որ կարողանանք ավելի շատ խաբեր ներգրավել այս ծրագրի իրագործման համար, և որպեսզի մարդիկ իսկապես զգան, որ դա մեր քաղաքի տոնն է, կկատարվեն բոլոր այն մեր միջոցառումները, որ մենք ունենք ծրագրված, և տերենական օրը ավանդական դարձած, և մյուս բոլոր յուրաքանչյուր ծրագիրը, ունենք էլ ավելացած ծրագրեր, մենք աշխատել ենք նաև, այսինքն ֆիզիկապես սահմանափակ մարդկանց հետ, նրանց հետ ունենք բավականին ծրագիր, որպեսզի կարողանանք այն խավերը, որոնք անտեսված են, ասենք պետք է որ ներքաշվեն իրենք էլ լիերժեք կյանքի մեջ, որպեսզի զգան, որ իրենք մեր մասնիկներն են, և իրենք կարող են ինչ որ խաղերի, թե մասնակցել, ինչ էր ինտելեկտուալ միջոցառումների, և այդ բոլորը մեկ ուղղված է, այնպես որ յուրաքանչյուր խաղ մեր շրջանում պետք է որ լինի մեր ուշադրության կենտրոնում, իսկ այն ինչ ունենք մեր մարզական ծրագիրը, այդ բոլորը մենք ավելի գրզարկացնենք, հենց վաղը արդեն սկսում է դպրոցականների ֆուտբոլի մրցաշարը, մեր դպրոցականները բավականին հանգստացան, և արդեն նույնիսկ ճապակալեցին նոր ամանորից հետո մի քիչ թող թեթևանան, ունենք նաև ծրագրներ մոտակա օրերում, իհարկե ամեն ինչ իր ընթացքում, ամեն ինչ իր հիմքով բնույթով մենք կկատարենք այս տարվա ընթացքում։ Համերգներ, ներկայացումներ, փառատոներ, այս ամենը ողողվեց հաջողություններով, մեդալներով, գավաթներով, սակայն ամենակարևորը հանդիսատեսի ծափողջություններով։ Եվ շնորհակալություն ձեզ, սիրելի հանդիսատես, որ կաք, որ ձեր երեխաների կողքին եք, որ առհասարակ մշակույթի կողքին եք, պահում, պաշտպանում եք մեր մշակույթը։ Ծափել են նաև ձեզ։
Ну, как вы знаете, мы каждый год планируем, Центр культуры планирует свои мероприятия. Мы провели все мероприятия, которые были запланированы в нашем мэрии и муниципалитетом. Это и Дерьяновские дни, и разные дни. Также мы участвовали, наши ансамбли, на международных фестивалях и в Ереване, и в Тбилиси. Также были концерты в Минусминском центре культуры, спектакли. Вот в конце ноября были постановки спектаклей, которые успешно прошли в нашем центре культуры и в селе Хеште. Ну, планируем также в этом году, есть несколько приглашений на фестивале. Из-за границы тоже, я имею в виду там, по-моему, с Эстонии. Но посмотрим, если будет возможность и финансовые, и ансамбли будут готовы, мы обязательно будем участвовать. Իսկ ամենակարևոր միջոցառումը կլինի Նինոց Մինդա քաղաքի 40-ամյակը, որը կնշվի հավուր պատշաճի։